գտնվում ենք Վարդենի գետում։ Գետի մոտ։ Գետի մոտ Վարդենի գետը գտնվում է Վարդենի։ Այժմ արգելված են հուղարկավորությունները, հիմա կբարձրանանք, կմտնեք ներսում, կտեսնեք տարբեր խաչքարեր, հենց պատի մեջ կտեսնեք, որ պատը կառուցված է խաչքարերով, դրսում մուտքի մոտ կտեսնեք, դրան վերևում ևս խաչքարային հատվածով է այսպես քարը դրված։ Ներկայացնում է հայկական ազգային երաժշտական գանձարան մշակութային Thank you.
Thank you.